Աստծո խոսքեն գուզեմ գարթալ Մատթեոսի ավետարանի 24 գլուխեն։ Երեքեն 14 համարներ։ Մատթեոս 24, երեքեն 14։ Ու երբ անիգացի տենյացները նստեր էր, աշագերտները իրեն եկան առանցին ու ուսին։ Ասե մեզի, երբ պիտի ըլլան այդ բաները, և քու կալուստիդ ու աշխարհիս վերջին նշանը, ինչ պիտի ըլլա։ Այդ բաները ասելով նախապես Հիսուս խոսած էր, ինչպես բաներ դեղի պիտի ունենա, գարթալ։ Ուրեմն աշակերտները գսեն մեզի, ասե երբ պիտի ըլլան, և աշխարհիս վերջին նշանը, ինչ պիտի ըլլա։ Հակառակ անոր, որ աշակերտները նշան մխնդրեցին, մերդերը շատ նշաններու մասին խոսեցավ, և հակառակ այս բոլոր նշաններուն, որ դեղի կունենան, և մեր աչքերուն առջև կգադարվին, դագավին հավատացյալներ կքնանան, հոգևոր քուն անշուշտ։ Եվ Հիսուս պատասխան տվավ ուսավ անոնց. «Ըս հուշ կեցեք, չլլա որ մեկը ձեզ խաբե. Բասնզի շատերը պիտի գան իմ անունովս ու ասեն, թե ես եմ Քրիստոսը, ու շատերը պիտի մոլորեցնեն. Եվ պիտի լսեք պատերազմներ ու պատերազմներու լուրեր, ըս հուշ կեցեք, որ չխրովիք. Բասնզի այն ամեն բաները պետք է որ ըլլան, բայց թեր վերջը չէ. Բասնզի ասկ ասկի վրա պիտի ելլե ու թագավորութու թագավորության վրա, և դեր դեր սովեր ու մահդարաժամներ և երկրաշարժություններ պիտի ըլլան. Բայց ասոնք ամենը ցավերուն ըզգիսպն են. Այնադեն ձեզ նեղության պիտի մատնեն, և ձեզ պիտի ըսպաննեն, ու իմ անվանս համար ամեն ազգերուն ադելի պիտի ըլլակ. Եվ այնադեն շատերը պիտի կայտաղին, ու մեկս մեկ պիտի մատնեն, և մեկս մեկ պիտի ադեն. Եվ շատ սուտ մարգարեներ պիտի ելնեն, ու շատերը պիտի մոլորեցնեն. Եվ անօրենության շատնալուն համար շատերուն սերը պիտի բաղի։ Աշակերտները մեկ նշան խնդրեցին, և դեռ այստեղին չէր գսը։ Բայց ով որ մինչև վերջը համբերե, անիգա պիտի ապրի։ Եվ արքայության այս ավետարանը փոխանթակ աշխարհի մեջ պիտի քարոզվի բոլոր ազգերուն վկայություն ըլլալու, և անգեր եդե վերջը պիտի գա։ Ամեն։ Դերոջը շնորհքով այսօր պիտի շարունակենք վերջին օրերու շուրջ մեր խորհրդածությունը, միշտ հիմք ունենալով Աստվածաշունչը։ Թող Սուրբ Հոգին մեր մտքերը լուսավորե, որպեսզի լավ հասկանանք այն ճշմարտությունները, զոր ուզեն մեզի փոխանցել։ Սուրբ Գիրքը երկու վերջին օրերու մասին կխոսի։ Առաջինը հին ուխտի շրջանի վերջին օրերը։ Այս շրջանը իր ավարտին հասավ առաքյալներու ժամանակ, երբ Տեր Հիսուս մարմնացավ և փրկագործություն ամփոխչացուց, Աստված անով, այսինքն Հիսուսով, նոր ուխտը կգադարե բոլոր մարդոց հետ։ Հին ուխտը ինչ կլա, կկոցվի, ժամանակը իր ավարտին կհասնի։ Աստուծո փրկության ծրագրի մեջ ժամանակաշրջաններ կան, ոմանք 6, ոմանք 7, ոմանք 8-ը, ամեն մեկ ժամանակաշրջանի մեջ Աստված հատուկ գործեր ըրաձե, ինչպես որ ըզգիսպ ունի, վերջալ ունի։ Հին ուխտը փակվեցավ, Աստված նոր ուխտ մգնե, ոչ թե հրյաներուն հետ, այլ բոլոր մարդոց հետ, Հիսուսով, և անոնց առջև շնորհքի թուրը կփանա։ Հիսուս գամբարնա և անոր փոխարինով Սուրբ Հոգին վայրեջ կգադարե Պենտեկոստեի դոնին առիթով։ Առաքյալները զորությամբ գլեցնե, անոնք Քրիստոսի մահը և հարությունը կքարոզեն,
Շնորհքի դնդեցության մեջ նոր ուսուցումները կարոզելով հին ուխտի վերջին օրերը իր ավարտին գաստն։ Եվ որպես աբացույց այս ճշմարտության Պետրոս Արաքյալ Պենտեկոստեի օրը հետևյալը գհայտարարե։ Կորց Արաքյալոցի մեջ կգարտան երկրորդ գլուխ 16-17-ը։ Հապա ասիկա երբ անոնք Սուրբ Հոգեով լեցվեցան եւ Պետրոսը սկսավ քարոզել եւ պրայերեն եւ Սուրբ Հոգին արավ Պետրոսի խոսքերը եւ յուրաքանչյուրին ականջի իրենց հասկացած լեզվով իջեցուց եւ անոնք հասկացան եւ զարմացան ինչպես կլասի եւ ոս Պետրոս գսե հապա ասիկա այն է որ հովեր մարգարային ցերկով սվեցավ Եվ պիտի ըլլավոր վերջին օրերը։ Եվ պիտի ըլլավոր վերջին օրերը գսե ասված իմ հոգիս ամեն մարմինի վրա պիտի թափեմ։ Ու ձեր դղակը եւ ձեր աղջիկները պիտի մարգարեանան եւ դեսիկներ դեսնեն երազներ եւ այլն։ Ուրեմն Եփրայցոս թուղթին հեղինակն ալ գսե որ ասված Շատ մասերով խոսեցավ մեր հայրերուն միջոցով շատ երբերով եւ այս վերջին օրերը եւ այս վերջին օրերը իր որդիով խոսեցավ ամեն որ վերջին օրերը հին ուխտի շրջանին վերջին օրերը եւ փարքուդանք որ այս վերջին օրերու մեջ հատուկ թեպկերով մանավատ Պենտեկոստեի օրը այդ վերջին մարգարեությունն ալ գադարվեցավ ոմանք ուզեմ հարկելի է ցույց տան որ իրենց եկեղեցին Պենտեկոստեի օրվա եկեղեցին շարունակությունն է հետևաբար ինչ որ եղա Պենտեկոստեի օրը մեր մեջ ալ նույնը գլլա չեր başlamun երբեմները քեդին ինալ լեզուներ խոսին Սուրբ Հոգեով լեցվին եւ երազդեստոները պեմ գհրավիրեն քեզի դերը ինչ խոսեցավ եւ այ գհաստադեն այս համարը որ դես վերջին օրերու մեջ դղակները ծեր դղակները երազներ պիտտեստեն ասպե եղբայր քույրս վերջին օրերը որ Պետրոս Արաքյալ գսե Հովել մարգարեի մեջ ինչ որ ըսված է ահա ասիգա հոս հիմա գգադարվի հին ուխտի շրջանին վերջին օրերը եւ ոչ թե նոր ուխտի շրջանին վերջին օրերը երկրորդ նոր ուխտի վերջին օրերը նոր ուխտի վերջին օրերու մեջ դիրող վիճակը փոլլորովին գդարտերի փոլլորովին Եվ ասիգա հստակ կտեսնենք Աստծո խոսքի մեջ 2 Տիմոթեոս 3:1-5 Եվ զայսքի ծիրբոր վերջին օրերը Եվ զայսքի ծիրբոր վերջին օրերը չար ժամանակներ բիդիքան Վասազի մարդիկ բիդլան ածնասեր արձաթասեր ամպարդավան հբարդ հայհույիչ ձնողներու աննազան աբերախտ անսուրբ Անքուտ անհաշտ փասարու անժուժգալ թաժանապարո չարի չսիրող մատնիչ հանդուկն քորոզ ավելի հեշտասեր քան թե աստվածասեր որոնք աստվածաշնության երբարանք ունին բայց անոր զորությունը ուրացած է իսկ 4:3-6 կսե վասնզի ժամանակ պիտի կա որ ողջամիտ վարդաբերությանը պիտի չհամբերեն Այսինքն՝ պիտի չգարենա շալգել ճշմարիտ ողջամիտ վարդապետությունը։ Պիտի չհամբեր հապա իրենց լսելով լսելիքին երկով իրենց ցանկություններուն համեմատ վարդապետներ պիտի թիզեն։ Ճշմարտութենեն պիտի բոլորին եւ ականջներին պիտի դարձնեն ճշմարտութենեն։ Ուրեմն վերջին օրերը վերջին օրերու նշաններուն առաջությամբ նոր ուխտի այս է վիճակը վերջին օրերը անօրենության շատնալուն համար շատերուն սերը պիտի բաղի ոչ թե երազներ դեսիկներ պիտի դեսնեն
Ahreli vicak mı bidi dire, verçin orerun, nor uhti verçin orerun. Verçin orerun, nütün her arıçutun unin nayev, Hissusi yekrort kalusta, hapıştagutuna, negutuna, Kristosi adyana ye verçin tadastan. Şader gavadan te ays panere mek jamanagashurçani meç deri bidunena. İçpes hosetsan, այս նյութի շուրջ երկու քաղաքարական դպրոցներ կան։ Իսկ ոմանք ալ գպաժնեն առաջ հափշտակություն, յոթ տարի մեծ նեղություն, սկիզբի 36 տարին ավելի մեղ բիդլա, պախտադելով 36 տարի, երկրորդ 36 տարին հետ, և մինչ երկրի վրա մնացողներ աստուծո փառկության պիտի արժանանան, որ հիշված է հայտնության քրքի մեջ, իսկ երկինք հափշտակվողներ Քրիստոսի ադյային առջև պիտի ներկայանան, ոմանք պիտի վարձադրվին, ուրիշներ գրագե ազատելու պես պիտի ազատին, հազիվ ինքզինքնին պիտի ազատեն, և շատերալ անոնք, որոնք հավատացյալներ են երկրի վրա զիրար գխածնեին, զիրար գվիրավորեին, չգրցան իր արույթ կործակցին, հիմա Քրիստոսի ադյանին առջև պիտի ողջակուրվին, պիտի հաշտվին, և ետ գնալ քարմուգին հարսնիկը պիտի մտնեն։ Եվ ետ գը բոլորը միասին, յոթ տարվա մեծ նեղության, վերջավորության երգիր պիտի չտեն, հազար տարի Հիսուսի հետ պիտի թակավորեն։ Եվ առաջին տարում, առաջին դպրոցի պատկանողներ կհարցնեն ավանդական եկեղեցիներ և շատ մահվեդարանական, յոթ տարի բավարար է այդ ամենը փյուրավորներ, որոնք մեռած են, ննչած են, անոնք ալ հարություն դարձան, փյուրավոր հավատացյալներ, ողջ եղողներ, մեռնողներ, ասոնք բոլորը Քրիստոսի ադյան առջև գնան, ողջակուրվին, հաշտվին, շտկվին իրենց վիճակը, ետ կարմուգին հարսնիկին մեջ բաժին ունենալ և այլն, այս բոլորը յոթ տարվա մեջ դրա պանական չեր էվիր, կպատասխանեն բույսերը, կսեն, այո, դրա պանական չէ, բայց մենք այդպես կհավատանք, այո, բայց Իգնադիոսը, Պոլիգարբոսը և Դերդուղյանոս շատ սուրբեր, ասպես չէին հավատալ, անոնց ըսող չեղավ, լավ ցեզի ով ըսավ, մեզի Սուրբ Հոգին ըսավ, Սուրբ Հոգին ցեզի ըսավ, անոնց չսավ, երևի այդպես է, Սուրբ Հոգին մեզի ըսավ։ Հիմա աս հարցը ինչպես որսի մեկ կոմ գցիքենք և կարևորը պատրաստ և արթուն գլնանք։ Մի քանիներ հերացայնով ինձ հարցուցին, թերևս հոսալ մեր մեջ, գամզիս ունգնտրողներում մեջ, երկու քաղաքարական դպրոցներ ու պատկանող ձայերահեղներ կան, և ուզեն քիտնալ, թե ես որու կպատկանիմ, որ քիտնամ, ասի մեզ ետ է, թե ոչ մեզ մեջ է, ասված որ մի այդպեսիներուն։ Ես երրորդ քաղաքարական դպրոցի կպատկանիմ, զիշ չի հետաքրքրել եկեղեցին նեղութենե պիտանցնի կամ ոչ, միտքս չսպաղեցներ այս նյութը, զիս հետաքրքրողը իմաստուն գույսերուն նման արթուն և սկաստ ըլլալ է, և դերը կա զիս պատրաստում է։ Միտքս սպաղեցնողը ասված ինչ գագնգալ է ինձ մե և քեզ մե, մաքուր սիրտ, ուղիղ սիրտ, մաքուր խիղճ և Քրիստոսաբայե գենցավ, այս գագնգալ է, միտքդ ասոր վրա աշխացու։ Այսօր քարոզիչներ կան, սիրտերն մեջ ադելություն ունին, ոխ ունին, աններով հոգիմ ունին, չեն գրնար ներել, ամեն տեսակ մեղքեր, որ մենք մեղ չենք սեբեր, նախանցություն, հպարտություն, եսասիրություն, բայց գհավադան, թե իրենք պիտի հափշտակվին, ասված պիտի չծիքևոր նեղութենե անցնի։
Այսպեսիներ հապշտակվելու արժանի են, թե ոչ մաղե անցնելու արժանի են։ Խորին թե երկրորդն է։ Երբ մեգումը վիրավորած ես, մի սպասեր վերը ողջակուրվիս, կնա հիմա ողջակուրվե։ Եթե քրոջդ եղբորը ցավծուցած ես, ներողություն խնդրե։ Եթե սրդիդ մեջ մեղքեր կան, փուրս հանե։ Ան որ այս հույս ունի իր վրա, ինչ կնե, ինք զինք գմակրե։ Որոդե հույս ունի, կիդե որ դերո չարչե պիտի գնա։ Եթե քու եսիտ քերին դարձած ես, ասե ով դեր, ինչպես ժամանակին իմ հոգիս փրկեցի, հիմա իմ եսես ցերպազադե։ Եվ ամեն օրսե դեր պատրաստ եմ քու ուզածդ ընելու։ Ne utene bidanstin gan voç ziş çiyeda kırkırır. Guzem kez çolatsınır. Hoskov yev gyankov. Hedev apar mitkıt ıspağet sur ayn paneru vıra vorasvat kez me gagın gale. Yev badrast yegir anor hoskin hınazantelu. İç pes gese boğusarakyal goğusatvot namagin meç. Gese hon yerek Մեգեն 4 Արդ եթե Քրիստոսի հետ հարություն արիք, ուրեմն վերի փաները փնտրեցեք, ուր Քրիստոս գնստի Աստուծո աչքում։ Վերի փաները մտածեցեք, ոչ թե այս երկրի վրայինները, բասնզի թուք մերակ ու ձեր կյանքը բահված է Աստուծոքով Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ադեն թուգալ անորետ պարքով հայտնվիք։ Ամեն։ İç kereçik hoşgörüm. Ուրեմն սիրելիներ, կարևոր այս է. Ունիս այս մաքուր խիղճը, թե ոչ քեզի դարիները վեր գդարաբեցնե, ամենադեմ միտքդ քանե Սուրբ Հոգին գբերեցին գլրեցնես. Չես ուզելնես. Մի սպասեր, որ վերը ողջակուրվես. Հոս, եթե Սուրբ Հոգին գխոսի քեզի, մտի գա։ Հիմա գարկմը գադարված մարգարեություններ ձեր ուշադրության պիտի անցնեմ, որոնք ցույց կտան, թե դեր Հիսուսի քալուստը մոդալուդ է։ Առաջինը հրեա ժողովրդին վրա գադարված մարգարեությունը տեսանք, յետքը հավատուրացության շատնալը տեսանք, քրիստոնյաներ հավատքը պիտի ուրանան։ Այս եղավ ինչպես գլլա ողջամիտ վարդաբերությունը աղավաղելով։ Սուրբ քրային ուսուցումներ պիտի չուզեն լսել։ Եվ այսօր հետևանքը ինչ պիտի լա, աստված պաշտության գերբարանք։ Զորութենեն մերկացած են, չեն գրնար աստծո համար ապրիլ։ Բայց գերբարանքը գա։ Եկեղեցվո թրները բաց են, մարդիկ բաշտամունքի գերթան գուքան, սակայն Սուրբ Հոգին քաշված է և չեն գրնար մարդիկ աստծո համար ապրի։ Է, եղբայր, մարդ ես, ինչ ես, գիտես, այո, Հիսուս իր խոսքերը մարդոց ուղեց, անասուններում, թրչուններում չսավ, մեզի ուղեց, աստված շատ լավ գիտե մարդ են, դգարություններ ունի, ճիշտ այսօր համար Սուրբ Հոգին ըրգեց, բայց մարդիկ չեն ուզեր դրամատրվել անոր։ Այս մարգարեությունն ալ գադարված է։ Շատ մը երկիրներում մեջ այսօր եկեղեցիներ ձախու ելած են լուրունիկ, ձախու ելած են։ Ինչու համար, որտև բնակչությունը նվազած է, ոչ, մարդիկ հավատքը ուրացած են, չեն ուզեր եկեղեցի երթալ։ Երրորդը Կազանին թրոշմը կործատրելու համար եղող պատրաստությունն է։ Ինչպես ասենք, մարգարեությունները անակնկալ օրեն չեն կատարվի, քեդինը կպատրաստվին, որոշ դեպքեր և վիճակներ կստեղծվին, ձանություններով, հայտարարություններով մարդոց համոզել, թե գացությունը լուրջ է, մենք ձեր օգուտին և ապահովության համար կաշխատենք, Եվ մեծ ծախսեր գնենք, որպեսի ըստիբելը բռնությամբ չլնա, հապա թիմացինը ասե, ապահովությանս համար
թրոշմը գնթունիմ։ Ինչպես ընդունեցինք շատ մփաներ առանց փրկության։ Հայկության քրքի մեջ փար մը գա, որ շատերու ցնցած է։ Գարտանք այդ փարը ըստիբել փարն է։ Գսե հոն 13, 16 և 17-ը։ Եվ գստիբեր ամենը, այսինքն բզդիկները ու մեծերը, եւ հարուստները ու աղքատները, եւ ազատները ու ձարաները, որ իրենց աջ ձեռքին վրա գամ իրենց ճակտի վրա թրոշ ընդունին, եւ որ մեկը չգրնա քնել կամ ձախել, բայց միայն ան, որ ունի թրոշը կամ քազանին անունը կամ անոր անբան թիվը։ Գստիբեր, ինչպես գստիբեր, հունար են պնակիրը գստեր, համոզելով, կե էպիի, կե էպիի գնշանագե, կործ մը անել, որ հաչողի, գադարվի այդ կործը, համոզել, բատպության մեջ եղատ չէ, ինչ որ եղատ վերջերս, բատվաստին ըստիբել, բատպության մեջ եղած չէ։ Ինչպես փրկության, ոչ, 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 երբեք, ասին եթե ուզես միարներ ազատ ես, բայց չես կրդար ճամփորդել, չես կրդար Starbucks երթալ, չես կրդար ճաշարանները երթալ, չես կրդար, երբ թրոշմը ելել և մերժես, ոչ թե բիտ չի գրնաս ճամփորդել, բիտ չի գրնաս ճաշարան երթալ, բիտ չի գրնաս մարքետ երթալ, այդպես կարտացինք, ըսողը ես չեմ, Աստծո խոսքը գսե, որ գսե բիտ չի գրնան, գստի բեր ձեռքին վրա գսե, որպեսի չգրնա քնել կամ ձախել, երգրեն և ձովեն ելող կազանները, քաղաքական և գրոնական ուժերը, մարդոց պիտի համոզեն, պիտսեն մենք ձեր լավության համար գնենք, ուզենք, որ դուք աբահով լակ, մենք ձեր աբահովության համար գաշխատինք, թերևս ձեզալ հափշտակեցին, ինչպես աշխարի շատ մգողմեր են մարդիկ հափշտակվեցան, ուրեմն արեք այս թրոշմը, որ եթե ձեզալ հափշտակեն, կիտնակ ուրեն, որպեսի շուտո ձեզի մեջտեղ հանեն։ Ադոր համար է, որ երկրորդ քաղաքապարական դպրոցի պատկանողներ գսեն, որտեղ հարցը աբահովության հարցը, եւ եթե արփագի փառն բացադրեցիք, նորեն չի խոսիմ ադոր մասին, աս երկուքը ցևով համոզել ուդամ, որ ուրեմն հափշտակվողներ բիդլլան, ադոր համար այս թրոշմը մեջտեղ բիդելլ երկը, բայց հիմա կպատրաստեն, շատ թյուրուն է, կպատրաստեն, ուրեմն մարդոց պիտի համոզեն, որ աբահով բիդլլաս, արա այս թրոշմը, ուզես տունալ անհետանալ, ուրեմն այս հիման վրա գհավադան, որ պիտի հափշտակությունը լա, ետ կա այս թրոշ բաշտոնապես պիտել է, բայց պեզի համար հարցը այս թրոշմին բադրաստելը շատ թյուրին է, փորձեցին և դեսակ թե համոզեցին մարդիկ, մեզի համար այս է հարցը կարևոր կիտնալը, որ ըստիպեցին համոզելով, և նաև եթե նկատի արդենք, որ եկեղեցին այնպեսի վիճակի մեջ պիտելա, դժվար վիճակի մեջ, որ Հիսուս փռնի ուժով իր եկեղեցին պիտի խլե արաքորը, բարդեզներու, բալատներու մեջ, աղվոր, աղվոր, գյանքի մեջ պիտի չլա եկեղեցին, այլապես հափշտակելու ինչ պետք կգա, ինչու համար փռնի ուժով, ուրտեղ են պիտի առնե փռնի ուժով իրենները, լուրջ վիճակի մեջ պիտի մտնի, բայց այս կամ այն մեզի համար ամենայն կարևորը, որ այս թրոշմին մեջտեղ ելնելու մարգարեությունալ քրը թե գադարված է, մեզ համար շատ բարձ է, թե ինչպես թրոշմը մեջտեղ ելնելու, շատ բարձ է, ուրեմն այս մարգարեությունալ գադարված է, չորորդ գադարված մարգարեություն մեր աչքերուն առջև, փովանդակ աշխարի ավետարանի դարածվին,
Մատթեոս 24 14-ի մեջ գարտացին գսեհոս Եվ արքայության այս ավետարանը փոխանցակ աշխարհի մեջ պիտի կարոզվի բոլոր ազգերուն վկայությունը լալու եւ անգեյեդե վերջը պիտի գա Արվեստական քիդության պատճառով զույգեր իրար մեջ բաժնված են նույն դունի մեջ կապրին Զիրար չեն դեստեր, աշուշ խոսքս 60 տարեկանին վեր եղոներն ավար չէ։ Զավակներ ծնողներու հետ գապ չունի։ Այ մեկ իր լապտոպ ունի, իր սելֆոն ունի, բաժնած է։ Ճիշտ է, որ բոլոր աշխարհի մարդոց իրար միացուցած է, բայց իրարու մոտեցուցած չէ։ Ես խոսին իրար հետ, հերու է հերու։ Մարդոց մեծ ամասնությունը այս կորձիքին, այս թրության ձարան եղած են։ Վերցված է անցյալի մոտիկ մտերմությունները, ուրախ մտնոլորդը, ալ չի գա, քովքովի գա։ Մի են դոնական օրերուն, Thanksgiving է, չեմ գիտեր, նոր դարի է, ծնունդ է, դարի մեկ երկու անգամ, քովքովի գուքան, բայց Նորեն նույնիսկ մեկ ժամ, երկու ժամ պիտի ճամփորդեն, մեր սիրելիներու պիտի տեսնեն, օթոնավո պիտի ճամփորդեն, նույնիսկ այդ բահում, ամենակարևոր իրերու մեջ լապտոպը առաջին տեղը գուկա։ Հայրը գսե զավակներուն, մեծ մամային պիտի երթանք, մեծ բաբային երթանք, իչ ուրախանանք, ինքնաշարժի մեջ գարցնե լապտոպը, Արիր հետը դե, չի մորնաս, չարջ բիդնես, մեծ հայրիկ, մեծ մայրիկ, գսպասեն, թորդիկները մի լիկա գուկան, գապ չի գա, հաղորդակցություն չի գա, բաժնած է իրան։ Այս ողբերգության մեջ սակայն աստված ալ գքորձե, արվեստագիտության պատճառով աստծո խոսքը աշխարհի մեջ ամեն մեկ անգյունի մեջ լսելի դարձուցած է։ Ամեն մարդ աստծո խոսքը գլսե, ամեն մարդ, բոլոր լեզուներով, անշուշտ ոչ թե մարդիկ լսելով Հիսուսը պիտի ընդունի, պիտի խոնարի, պիտի ավաշխարեն, չէ, հապա վգայության համար գարտացիք, որպես վգա աստված պիտի չցիկե մեկը, որ իր խոսքը չլսե։ 1500 թվականին աստվածաշունչը 14 լեզուներով թարգմանված էր։ 1200 թվականին 1871 լեզուներով 1965-ին 125 լեզուներով թարգմանված էր իսկ այսօր ամեն լեզուներով թարգմանված է ամենահետամնաց երկիրներու մեջ ալ չի մնաց հետամնաց աստուծո խոսքը այս արվեստագիտության պատճառով Ամեն անգյուն գդարացվի, բոլոր լեզուներով արքայության ավետարանը գքարոզվի։ Եվ հոս փառ մգա, եթե միայն այս մարգարեությունը արդենք, միայն, ուրիշ չէ, պետք է մեզ ցնցե։ Եվ արքայության այս ավետարանը փոխանցակ աշխարհի մեջ պիտի կարոզվի, Բոլոր ազգերուն վկայություն ըլլալու եւ անգեյեդե վերջը պիտի գա։ Ասի փամը չսերքեզի։ Չես ցնցվիր։ Ավետարան ամեն լեզուներով գքարոզվի։ Եվ Հիսուսը երբ որ այդպես ըլլա, վերջը պիտի գա։ Դա գավի սրդիկ մեջ ադելությունումիս, ասորանոր չես ավնիր, սուրպի հովեր գարնես, նախանցություն, հբարդություն, եսասիրություն, թորամասիրություն, այս խոսկերը պետք է ծնցե մեզի։ Ասիկա գադարված է, ասկե 60 դարերաջ, մարդիկ կսեն, ինչպես պիտի դարացի, ինչպես պիտի լա, գավադային սուրկ կրոց վարտաբետներ, որ դա աստու խոսկը գսե, բայց ինչպես Հիմա մենք չենք կրնարսել ինչպես, հապա գսենք եղավ,
անգեյ եդ վերջը բիդիկա։ Եթե բադայի որ այս գիշեր երազիկ մեջ անակպամը բիդի չլնա։ Եթե բադայի եւ որ երազիկ մեջ հրեշտակ մկան, ասե որ 48 ժամեն Հիսուս բիդիկա։ Գամ հապշտագությունը բիդունենա։ Առաջին ըզգացումները ի՞նչ կլինան։ Ուրախանաս, թե ոչ, ոման, չէ, անակ պան թող չլավ դե։ Ինչպես կսկաս։ Եվ այս քնությունը բիդը լակեզի։ Թերևս այս գիշեր կա, թերևս կարոզի չի վերջացնի Հիսուս կա։ Գդակ չէ, այս արքայության ավետարան աշխարի փորոր գոմերը բիդի դարացվի և ետկը վերջը բիդի կա։ Ամեն։ Դարձյալ ուրիշ նշանը փարոյական անգումը գադարված մարգարեություն է։ Երկրորդ Տիմոթեոսին երրորդ գլուխի մեջ, որ գսե արաքյալը, գամ երրորդ գլուխ, երկրորդ Տիմոթեոս երրորդ գլուխ, մեգեն հինգ որ գարտացիկ, զայս կիցիր, որ վերջին օրերը չար ժամանակներ պիտի կան, մարդիկ պիտլան անցնասեր, արձատասեր, անպարդավան, հբարդ հայուջ, ձնողներու անհնազանդ, շարքը երգար է, շարքը երգար է։ Այստեղ հիշված խորությունները, վատ հատկությունները, բոլորն էլ դեսանելի են, մեկ հատ բագաս փամը չի գա։ Բոլորն էլ, մեր առօրյա հարաբերության մեջ, մարդոց մեջ կտեսնեք այս վատ հատկությունները։ Փարոյական վիճակի մասին ուրդգե է սկսին խոսելու։ Շատ մպաներ չեն կրնար խոսին, մեզի ծանոտ պատճառներով, դուքանքի ենթարգվին, կփանդարգվին։ Սակայն մեկ բան գրնամս են, որ ներկա աշխարհին քով Սոդոմ Գոմորա շուքի մեջ կմնա։ Պատրաստ ես, խիղճդ գդանչեքես, թե ոչ մաքուր է։ Ուղիղ սրտով դերոջիդ կգալես, խոնարհությամբ, Հիսուսը կսիրես բոլոր սրտովդ, բոլոր զորությունովդ, բոլոր էությունովդ։ Այնպես որ Աստված ողորմի մեր զավակներուն, մեզի և մեր թորնիկներուն։ Մենք իրավություն մեր զավակները Քրիստոսավայել, կամ քրիստոսնիական զգսմունքներով տաստիարակել, որտեղ մեր տաստիարակության մեջ անոնք կտեսնեն ծայրահեղություններ, զանազանություններ, դարբեր մշակույթ մը կտեսնեն, խորտ ու կա մեր մշակույթը, թուք մեր մշակույթին հակառակ կտաստիարակեք կսեն։ Ուրեմն մեր ցերքեն գարդեն։ Եվ մենք անոնց համար անպնական մարդիկ դարձած ենք։ Այսօր 14-15 տարեկան աղջիկ մի եթե գույս մնա, անպնական է, անպնական է։ Գծաղեն, ասեմ մեկը չունիս թուն, ուրեմն աննորմալ է սեղեր թուն։ Դերմը ասած է, որ մենք կսենք արդյոք, մենք անպնական մարդիկ ենք, այդքան որ սարսափելի վիճակի մեջ գապրինք։ Հիսուս շուտով պիտի գա, փարոյական անգումը չի գրնար ավելի ցած դեղ մի երթալ, որովհետև չի գա, դեղ չի գա, զերոյին վար չի գա, այնպես մը, այնպեսի վիճակի մը հասած է, որ մարդիկ ձնողներու հանդեպ հարկանք ըսված բանը գոյություն չունի, ինչպես որ գարտացինք, ամոթ փարը փարարաններեն թուրս ծկած է նոր սերունդը, հնազանդություն, չեն քիներ ինչ ասել է հնազանդություն, գսեն ինչ արի, թեղ է, թեղի անուն է հնազանդություն։ Հարկանք չունին, սատանան իր հարվածը իջեցուց ընտանիքին վրա, ու երբ ընտանիքը վիրավորեց, եկեղեցին վիրավորած եղավ։ Երբ առողջ ընտանիքներ չգան, առողջ եկեղեցիներ պիտի չլան։ Առաքյալին ասած այս մարգարեական փունուկ ունեցող խոսքերը մեզի օդար չեն քար այսօր, չեն քար։ Վերջին նշանը ես հիշել եմ այսօր վերջացրեմ կարոզա շարքը, որ կհաստատեն, թե Հիսուս շուտով պիտի գա, և թե մենք վերջին օրերի մեջ կապրինք։ Եվ այդ նշանը մեր դերը ինքը ասավ, իր օրդնյալ շրթներեն, գսե 24-րդ գլուխի մեջ 36-ին 42-ին գարտամ։
իսկ այն օրվան եւ այն ժամուն համար մարդ չգիտեր ոչ այլ երկինքի հեշտակները հապա միայն իմ հայրս բայց ինչպես նոյ օրերը եղավ որդի մարդո քալուսն այնպես փիդլա քանզի ինչպես էին այն օրերը չրեղեղեն առաջ գուդեին գխմեին գին կարնեին ու երգան գուդային մինչև այն օրը որ նոյ դաբանը մտավ եւ չգիտсан մինչև չրեղեղ եղավ ու ամենը վերցուց, որդվո մարդո կալուսնալ այնպես պիտի ըլլա։ Այն ադեն եթե երկու օքի արդիմը մեջ ըլլան, մեկը պիտի արդնվի ու բույսը ծկվի։ Եվ եթե երկու գին մեկ աղորիքի մեջ աղալու վրա կտնվին, մեկը պիտի արդնվի ու բույսը ծկվի։ Ուրեմն արդուն գեցեք, բասնզի չեք գիտեր թե որ ժամում ձեր դերը գուկա։ Մեր դերը իր երկրորդ քալուստը նոյի օրերու նման ցնելով կարևոր ճշմարտություններ շեշտելու ուզեց։ Առաջին, մարդոց մեծ ածկված է իր վերադարձի թվական, մեկը չգիտեր։ Հակառակ այս խոսքերուն հանդգնություն ունեցողներ կան, դերը ինձ հայտնեց, դերը ինձի խոսեցավ, որ դերը ասինչ թվականին պիտի կա, բայց խոսքս է մեկը չի գիտեր։ Երկրորդ, առաջ որ Հիսուս վերադառնա, աշխարհի մարդոց միտքերը սպաղեցնող բաները միայն ու միայն դյութական բաներու վրա պիտի ըլլան։ Մարդիկ իրենց ցանկությունները հագեցնելու յետևեը պիտի ըլլան, իրենց անմահ հոգին փառարությունը պիտի չսպաղին, աստվածային հոգևոր բաները զիրենք պիտի չի հետաքրքրե։ Բոս այս տեսակարգի մարդոց համար սա, որոնց վերջը գորուստ է, որոնց աստվածը իրենց փորն է, ամոթալի բաներով գհբարդանան և միայն երկրավոր բաներու մասին գխորին։ Փիլիպեցիս 3:19։ Դեր սիրելներ ոչ ուդելը խմելը, ոչ այլ ամուսնությունը մեղքը համարը։ Ամուսնությունը Աստծո մտքի մեջ հղացված եւ անոր գոմե հաստատված ամենասուրբ հաստատությունն է երկրի վրա։ Սակայն երբ մարդը իր անձին համար գաբրի, այդ է մեղքը եւ Հիսուս անոր ագնարգեց։ Դարձյալ երկու տեսակարգի մարդիկ գիշվին այս հատվածի մեջ։ Երրորդը գոյություն չունի։ Կամ դաբանի մեջ, կամ դաբանեն դուրս, կամ Քրիստոսի մեջ ապահով, կամ Քրիստոսը դուրս գորուստ։ Չորրորդ, իր քալուստը անագնգալ պիտլա, անագնգալ, այնպեսի ժամումը մեջ, որ մեկը չեր ագնգալեր։ 50-րդ համարի մեջ գգարտանք ասիգա, այն ձարային դերը պիտիկա այնպեսի օրվը, որ չսպասեր, և այնպեսի ժամը, որ չգիտեր։ Այսինքն խելքը, միտքը այնպեսի բաներով պիտի դարվի, որ վերջին հոգնը Հիսուս պիտի գա դանդերը, երբ պիտի գա զիջ չի հետաքրքրեր։ Դերը այո թվական չորոշեց, որոշ թվական, սակայն որոշ և հստակ նշաններու մասին խոսեցավ։ Հինգերորդ, մեր դերոջ այս խոսքերը երբ կգարտանք, Աստուծո փառկության գասկածելու չենք, հոս չրեղերին օրինակով սա ամենը վերցուց, նոյին ձաղրողները, խրված մարդը, աստված եղեր չրեղեր պիտի գրկե։ Հիմա էլ մեզի գծանրեն ձևովը, քաղաքավար ձևով, մեր վրա չեն խնդրել, բայց ներսիսին աստված եղեր, պիտի փառկությունը թափե, պիտի բացե, մարդոս թժող պիտի գրգեղե, գծաղրեն։ Բայց այս օրինակով Հիսուս ասելուզեց, որ Աստուծո փառկությունը իրականություն է։ Վեցերորդ, արդուն գնալու գոչն է, 42-44 կարդացինք։ Ուրեմն սիրելներ, դերը մեզ չի բանչեց գիտնալու թե երբ ինքը պիտի վերադառնա։ Ոչ այլ ուսուցանեց, ոչ ինք, ոչ առաքյալները չպատվիրեցին, որ խելքերնից աշխատցենք, իմաստություն խնդրենք, որպեսզի գիտնանք թե Հիսուս երբ պիտի գա։
Հիմա մեկ երկու դեր հոս է իմաստությունը ամոր միտ ունի թողաշ կե խոսկերուն վրա Ինքսին իմաստունի դեղ դրած են այնպես մը համարում ունին իրենց անցերուն վրա որպես թե հատուկ իմաստությունով օժտված են եւ հայտության քիրքը մեկնելու 100 առ 100 ճիշտ մեկնելու այդ իմաստություն ունին Սակայն իսկական իմաստություն անե որ ուղիղ սրտով մաքուր խիղճով հեզության դերոջ հետ քալենք շարունակ Սուրբ Հոգին դրամատրվելով եւ սպասել դերոջ քալուստու իմաստության սկիզբը ինչ է աստուծո բախտը այսինքն քու ծրակիրներուդ մեջ զասպած հաշիվի արմես երբ փամը բիդնես անոր հարցու Ասե ով դերին չեք ու կապարդ։ Այսպես մեկը իմ աստուն է գսել աստու խոսքը։ Դերը թիտմամբ իր երկրորդ քալստյան արդիվ գարկ պպաներ ձածուկ պահեց և աստոր համար պարկ ուրակ։ Որվեսի Քրիստոնայական գյանքը ըսկաս տաբրինք։ Եվ երբեք մեզի չբատվիրեց, որ նայեցեք այդ ձածուկ պաները, որ ձեզի չսի, հանելուկի պես մեզի ցկեց թուք խելքեր աշխացեք եւ մեջտեղ հանեցեք որպես մեզ հոգնեցնե լավը երբեք սակայն նշաններու մասին խոսեցավ եւ այդ նշանները երբ կգադարվին գհասկնանք թե անոր քալուստը մոտ է սակայն ասո վերջացնեմ այս բոլորը հասկանալ են յետքը Ինչ է քու թիրքդ հոս է կարևոր Ինչ թիրք պիտի բռնես Այս նշաններով սիրեն ասված մեր սրտի թուրը կզառնե Որպես անաբաշխարներ եթե մեր մեջ կան գամզիս ունգտրողներու մեջ Բաց սիրտը դանոր հրավիրե դեր Իսուսը որպես փրկիչ եւ դեր Իսկ եթե ընդունած ես Իրաբես քուդերը դե սակայն Սուրբ Հոգուի զորությունով լեցու յանքը փոխարինված է Աստված պաշտության երբարանքով խոստովանե թե շարունակ Սուրբ Հոգին լրացուցածես եւ քույեսի քերին դարձածես Աստուծո օրհնությունը խտրե եւ անոր այդ հաշիվներդ մաքրե Ամեն խիղճը չդան չեքես հրաժարե չարախոսութենե աստորանոր քննա թադելե եթե մեգումա անթեպ ադելություն ունիս քնա ողջակուրվե եւ խնդրե աստուծմե որ սրդիտ մեջ սերտնե եւ հեզության որոշե այսու հետև արդուն եւ սկաս Հիսուսի հետ քալելու որպես երբ անքան քեզ պատրաստ կտնեմ Երանի թե օրեոր զասպած ավելի լավ ճանչնաս Երանի անոր սիրույն մեջ թաղվին փոլորս եւ Քրիստոսի մեջ արմատ գաբած մեր յանքերը բտղափեր թարնա իր փարքին համար ամեն ամեն Շնորհակալ ենք Տերոջմեն այս կարևոր պատգամին համար եւ կարևոր հարցումը սա է թե ամեն անձնակնությամբ իր անձին պատասխանե թե ես անձամբ պատրաստ եմ իմ աստուն գույսերու նման դերը թիմավորելու երբ դերը հանգարց երևնաութին մեջ մի վերջացնենք երկելով 479-րդ երգը խոր ավելի խոր Հոդնգայս երգենք եւ հովիվին աուտկո պիտի փակենք Իմաստության
Հարցեր Հիսուսով մինչև գրիվ կատրի ու հաղթական իր պատկեր գրելով լավ տերի ավելի խորիչնել ավելի պացելել խոսքով դալի մասում Դեր Իսուս, շնորհակալ ենք ներկայությանդ համար, խոսքին համար, Սուրբ Հոգուն փնագության համար մեր սրդերում մեջ, որ խոսքդ հասկանալի դարձնե և մեզ ամեն ճշմարտության գարաչնորդե, օգնե որ դեր ամեն օր պատրաստ լինենք քու ցայնդ լսելու, որ գուքա մեզի քու խոսքիդ միջոցով, օգնե դեր որ արդուն և սկաստ լինենք, Դեր այս խորհրդածությունը գնքես մեր սրդերում մեջ։ Այո դեր վերջին օրերում մեջ գաբրինք։ Թուն յուրաքանչյուրի սրդին թուրը գզարնես։ Դեր բորմիս մեզի և շնորհքնես, որ խոնարինք քո առջևդ։ Եթե մեր մեջ սիրելիներ կան, որոնք դագավին քեզ մեհերու են, քո սիրովը դեր Զանոն քեզի քաշես և քու պարախըդ պերես և դեր օգնևոր հավադարի մլանք մինչև վերջ գխնդրեմ դեր քու պարի ձերքըդ մեր պոլորին հետըլա այսօրվա մնացյալ ժամերու մեջ և քալիկ օրերու մեջ և խաղաղությամբ մեզ արձակես պարքիդ համար ամեն